should do our best, and you come. Then we can retreat you. Այսինքն դե նրա մնացել է մարդկանց հիշողության մեջ որպես ինչ, որպես նա որ բանը գործեր ունենում, այսինքն փողի շատ մակասեր ունենում, արդեն բան ծաղկ էր ծաղկ։ Ստեղից ընդերից մերկու վարդպան էր վերցնում ու մտնում էր ճաշարանները, տեսնում էր որ մի երկու հոգի տղա աղջիկ նստել են, տանում էր մեր սեղանները, նրանք էլ ձեն պետք է փող տա ինչ, այդ ձև էր։ Դե չնա ծաղիկ ծախուկ չէ, ինքը հոմար բազի մեկն էր, կեղտոտ, մխտար, ոչ լոտ, հարպեցո, մի ես իմ քանի անգամս բանով վեներական հիվանդություններով հիվանդացած, մի այլ լանդակ բան էր, թե հայլ չէր։ Բոշա մոշա եղած կլնի, բոշա բան կլնի։ Կամ նա հին բոշաներից էր, կոնդի հին բոշաներից էր, կամ սկի հայլ չէր, պրոստը ոնցով արաբն էր։ Հազվելի մարդ է, ես չէ, մենք տրան չէինք սիրում մենք, հին Երևանում տրանով է շանտեղ տնում։ Համիցս այդ անտեղյակների մեջ մնացել է ուրեմն Հարաբալան ծաղիկ ծախող։ Կոլորիտային ինչ-որ կերպար են ստեղծել է շուրջը։ Ծաղիկ ծախող Երևանի հայեցի ինչը չէ փոխա։ Այն ծաղիկ էր ծախում, երբ որ ոչ մի բանի վրա ես կայլել։ Yeah.
Հետաքրքիր է, այդ Ստալինին նկարած կա՞ք ընկերի Սավիկյան։ Ոչ։ Բա որ մի օր ցուցահանդես բացվի հիմա։ Այն գործերը, որ Ստալինին նկարել է։ Հետաքրքիր պետք է լինի, հա։ Ես դա բոլորը տեսել եմ։ Ինչ հետաքրքիր։ Մեզ։ Ես իմ դիպլոմս Ստալինն է եղել, չէ՞, բանի Բաթումի ցույցը։ Այնքան հավատում էինք այն վաղ։ Տնաշին բան կարող ալինի, բացատրություն չունի տա, հավատա եղել, մենք ինչ իմանանք, ինչ զիբիլ են, ինչ աղբեր, ինչ իմանայինք, հավատում ենք, բարա։ Կուր օրեն հավատում ենք։ Մարդասամարում լավ դրում ենք աշխատանքեր ասում։ Հատկերասայինն է, չէ, Կլոպատրան։ Հա, ինչ է թվել։ Ինչո՞ է, ինչքան են գնահատել, դիտես։ 2000։ Տուտանը միրանց հետան մեկալ է։ 2000 ու նկար կարգնեն բայ մարդ։ Քան կարեն վեն աշխատել։ Քան է աստան նկար կարգնեն։ 10 նկար կատակա, մեկը միսիս լավ։ Մի վարիանտ կար, որ արել էի։ Են մի հատ աշակերտ ունեի, էլ մի քիչ խմող, մի քիչ բան էլի, ոնց է ազգանունն է։ Ֆրիդե։ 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 Ես որ այդ մի այն վարիանտը որ անում է, ինքը ներս մտավ։ Սենց բերան պարացրեց կանգնել, այ մեր ասեցի, իր ծերնի տվեք, ինգիր Իսաբեկյան, աղաչում եմ։ Ես երբ կարծեցի, որ ավելի լավ պտի էլ է, պչացրեցի։ Լավ չի ընգի, արտավազը վատ չի ենգի, որպես պորտրետ որ նայմ ես վատ չի, լավ պորտրետ է, բայց հասարակա, սեր գիղացին է, բան չկա մեջ նելի, ինչ ասեմ, ռոմանտիկա չկա մեջ էլի, ինչի չեն ես բան պտի էլի, ինչի ինչ բանաստեղտական պտի էլի, սովորական մարդի չեն էլի, Սպասում եմ, որ մի օր կարողանամ արել, շատ քիչ բան արել, որ արել, մենց է մեծ մի քիչ, այդ մի քիչը դժվար արել, մի քիչը դժվար արել, հարկիշտ է, այդ մի քիչը հասում եմ, ես կարել էլ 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 էլ, ես կարել էլ էլ ասում էի, Ah, mi fiče te žvara, ali...